ես սիրում եմ ընդհանրապես կղզիներում հանգստանալ։ Ես արձակուրդս անցկացնում եմ Սևանում։ Անցյալ տարի որոշել էի Իտալիա մեկնել, ամառային արձակուրդներս, այսինքն վայելելու։ Գառնի գեղար չեք տեսնի Իտալիայում կամ Սևանի լիճը չեք տեսնի Շվեյցարիայում։ Տուրիզմը դա սոսկ ապրանք չի, շփման եւ մշակույթի տարածման մի միջոց է։ Հայը պետք է չգնա Թուրքիայում չհանգստանա։ Այս անգամ ես շատ հիասթափված էի այն հանգստից։ Որպես տուրիստ միշտ առաջին երկրին հետաքրքրում էին տիկնայք, հետո կերակուրները։ Հիմա արդեն որ մեծացել եմ, ինձ կերակուրները ավելի են հետաքրքրում։ Թեժ արձակուրդներ, իրականում թեժ կննարկում այսօր երեկոյան 20:30-ին կիսաբաց լուսամուտներից ներս։ Բաց չթողնեք։